Բարև ձեզ, դուք դիտում եք լրազումը, այսօր մեր տաղավարում իմ գործընկերներ Թաթուլ Հակոբյանի և Կարեն Հարությունյանի հետ փորձենք անդրադառնալ երեկվա, նաև այսօրվա կարևոր քաղաքական իրադարձությանը կամ փորձենք հասկանալ ինչքանով է կարևոր, խոսքը վերաբերում է գործող նախագահ Սերժ Սարգսյանի հայտարարություններին, որը երեկ նա արել էր հանրային հեռուստատեսության եթերում։ Այսօր խոսելու ենք արտաքին քաղաքական թեմայով, արտաքին քաղաքական հայտարարություններին ենք անդրադառնալու, ներքաղաքական մասով երևի կխոսենք վաղը։ Թաթուլ, Սերժ Սարգսյանը բավականին երկար անդրադարձ կատարեց Հայաստանի անդամակցությանը Մաքսային միությունին, նաև խոսեց հայ-թուրքական հարաբերություններից և Հայաստան, Մաքսային միություն կամ Եվրասիական միություն այդ թեմայի համատեքստում նա անդրադարձավ այն հանգամանքին, թե ինչու չի արձագանքել Նազարբայևին, խոսեց Ալիևի նամակի մասին, խոսեց Արցախի մասին և հայտարարեց, որ անակնկալ չէր Ալիևի նամակը, բնական է, որ այդպես նամակ պետք է գրեր Ալիևը, կարծես ինչ-որ տեղ արդարացնում է Ալիևի նամակ գրելը, և նշեց, որ դիվանագիտությունը դա նպատակին հասնելու միջոց է և հեչ կարևոր չէ, թե ասենք այդ պահին արձագանքել ես, թե չես արձագանքել, կարևորը նպատակին հասնելն է։ Փոքարիկով նպատակին հասնելու քաղաքականություն է մեր արտաքին քաղաքականությունը, թե այլ թեմայի մեջ է տեղավորվում։ Մերի դեպքում ես կարող եմ կասկածներ ունենալ, բայց համաձայն եմ ընդհանուր ձևակերպմանը, որ կարևոր չի, թե դու ինչ հայտարարություններ ես անում, և եթե մենք նայում ենք, սովորաբար, այսպես ասեմ, անպագորգոր հայտարարություններ անում են ավտորիտար կամ կիսավտորիտար կամ տոտալիտար երկրների առաջնորդները, որոնք հայտարարությունները հոխորտանքներ են, որոնք լայն իմաստով շատ բանի էլ իրենց երկրներին չեն բերում։ Եվ այդ իմաստով իհարկե, որպես սկզբունք համաձայն են, որտև ինքը դիվանագիտությունը դա քրտնաջան մրջյունի աշխատանքը և դիվանագիտության արդյունքը երևում է հենց ճիշտ է, վերջն արդյունքում։ Ինչ վերաբերում է այդ Աստանայում տեղի ունեցածին և Սերժ Սարգսյանի այն ասացին, որ իրենք տեղյակ են եղել, մի 10 հոգի էլ տեղյակ են եղել, 10 հոգի էին, բայց 10 հոգուց ավելին տեղյակ են։ Հա, ես համարում եմ, որ հնարավոր է, որ տեղյակ եղած լինեին և հավատում եմ, որ իրոք տեղյակ են եղել, բայց այստեղ ոչ թե կարևորը նաև տեղյակ եղել են, թե չեն եղել, այլ այն ձևներ, որ դա մատուցվեց, երբ որ լրագրողների և աշխատող տեսախցիկների առաջ Նազարբայևը կարդաց այդ նամակը, ես իրավամբ հավատում եմ, որ իվերջո Սերժ Սարգսյանը գոնյա տեղյակ եղել է, Սերժ Սարգսյանը համար շոկը ոչ թե Ալիևի նամակն էր, այլ այդ նամակի ընթերցումն էր հրապարակավ, այստեղ է իմ համար խնդիրը և պրոբլեմը։ Ինչ վերաբերում է մյուս նրա փաստարկներին, բաներ կա, որ իհարկե կարելի է համաձայնվել, բաներ կա, որ չի կարելի համաձայնվել, մասնավորապես Արցախի հետ կապված հարցում, ինչքան էլ, որ ես սխալ համարեմ կամ քննադատաբար տրամադրված լինեմ Հայաստանի արտաքին քաղաքականությանը մի շարք հարցերում, հայ-թուրքական, Արցախի հարցերում, այնուամենայնիվ այն շեշտադրումները, որ արվեցին, այսպես ասեմ, շատ նորություններ չէին և ոչ էլ, այսպես ասեմ, հեղափոխական էին և համարում եմ, որ ճիշտ է, Հայաստանը չի կարող ճանաչել Արցախի անկախությունը, Հայաստանը գուցե այդ մասին պետք չի, որ արտահայտվես, այստեղ ուրիշ խնդիր է։ Ես կասում եմ, քննադատությունները խանգարում են այդ գործընթացին, հավանաբար Եվրասիական միության անդամակցման, թե խաղաղ կարգավորման, այդպես անհասկանալի էր։ Մի խոսքով, այնտեղ նորություն չէ, բայց այսպես ասեմ, հերթական անգամ անդրադարձներ Գյուլին, սա էլ նորություն չէր, որտև ինքը միշտ իր թուրք գործընկերներին համարել է խիզախ գործընկերներ, հատկապես երբ որ մենք տեսնում ենք այն ֆուտբոլային դիվանագիտության օրերին, ամբողջ խնդիրն է, որ այն ժամանակ և հիմա էլ հարցերը Գյուլը չէր էլի որոշում և ճիշտ մարդու հետ չէր ինքը բանակցում, հա, զուտ բանի իմաստով, զուտ հավասարակողի իմաստով, այո, ճիշտ է, Գյուլի հետ պիտի բանակցեիր, բայց դու բանակցում էիր մեկի հետ, որը հարցերը չէր որոշում, այլ հարցերը որոշում էր վարչապետը, այսօրվա վարչապետը, մի խոսքով, այսպես։ Ինձ դա յուրը կարծես թե Սերժ Սարգսյանին յուրահատուկ է, որովհետև նույն տրամաբանությամբ նա բանակցում էր Մեդվեդևի հետ այն ժամանակ Ռուսաստանի նախագահ, որը կրկին հարց լուծող չէր,
այս դերենի հետ հարաբերությունները չկան։ Այո, դերենի, տես, այս մասին միշտ նաև միջազգային հանրությունն է սա ցույց տալիս եւ շատ դեպքերում կարծում եմ շահարկում է եւ ընդդեմ Հակապուտինի ան օգտագործում, միշտ ասում են, որ Դմիտրի Մեդվեդևը մեծ ջանքեր էր դրում Ղարաբաղյան կարգավորման հարցում, նա կազմակերպում էր Ալիև ու Սերժ Սարգսյանի հանդիպումները, միջդեռ այ Պուտինը ոչ մատամատին չի տալիս եւ ըստ էության չի ուզում լուծում։ Այստեղ էլ իհարկե բան կա, սխալ մեկնաբանություն կա։ Ես կարծում եմ, որ Պուտինը շատ ավելի ռեալիստ է եւ տեսնում է, որ այսօր այդ հարցի ժամանակը չէ, այդ հարցը լուծում չունի Ռուսաստանի տեսանկյունից հատկապես, որովհետեւ երբ որ նայում ենք Ռուսաստանի տեսանկյունից, Ռուսաստանը ուզում է, ինչ է ուզում, Ռուսաստանը չի ուզում պատերազմ, և նա է զսպող ուժը ըստ էության, գոնե Ադրբեջանի ախորժակը զսպելու արցում, բայց նաև չի ուզում լուծում։ Եվ իրոք այն ժամանակ էլ մենք գիտենք, որ երկրի ստատուս քվոյի կոմ, այո, երկրի իրական առաջնորդը էլի Պուտինն էր վարչապետ, եւ այն ինչ որ անում էր այն ժամանակ նախագահ Մեդվեդևը, որևից է տեղ չեր տանել իր իմիտացիայի կատարյալ։ Շնորհակալություն, հիմա անդրադառնանք արտաքին քաղաքականության մեկ այլ ասպեկտի, խոսքը վերաբերում է մեկ մեր հարևաններից ամենակարևորին, երևի Վրաստանին։ Սերժ Սարգսյանը գտնվում է Վրաստանում, այցը կատարել այնտեղ Թբիլիսի։ Կարը միշտ մենք մտածում ենք Վրաստանի հետ համեմատվելու մասին, կամ համեմատվում ենք հենց թե ժողովրդավարության առումով, մակարդակի առումով, թե տնտեսական իրավիճակի բոլոր հնարավոր ասպեկտներով մենք համեմատվում ենք Վրաստանի հետ։ Վրաստանը Հայաստանի համար ինչպիսի գործընկեր է եւ հիմա, եւ ինչպիսին կուզենայինք մենք տեսնել։ Վրաստանը Հայաստանի համար ռազմավարական գործընկեր է։ Հայաստանը Վրաստանի համար ռազմավարական գործընկեր չէ, պետք է դա շատ լավ գիտակցել։ Վրաստանի տարածքով է իրականացվում Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության 70%-ից ավելին։ Վրաստանի հետ մենք ունենք 200 կիլոմետր ընդհանուր սահման, Վրաստանի հետ ունենք մենք մշակութային, կուլտուրական, քաղաքական եւ հազար տեսակի շփումներ, Վրաստանում ունենք մենք հոց հայ բնակչություն, ունենք կոմպակտ հայ բնակչություն Ջավախքում եւ ունենք բազմաթիվ համատեղ հնարավորություններ եւ նաեւ ինչու՞ չէ խնդիրներ, եւ այդ առումով Վրաստանը թերևս ամենակարևոր երկիրն է այսօր Հայաստանի համար։ Բայց խնդիրներին լուծում չի տրվում, կամ ասենք հետաձգվում են կոնսերվացված վիճակում։ Հիմա Սերժ Սարգսյանը այցելել է Թբիլիսի, ի՞նչ ակնկալել, այսինքն ի՞նչ հնարավոր փոփոխություն կարելի է սպասել։ Ամենամեծ խնդիրը, որ այսօր Հայաստանը եւ Վրաստանը ունեն երկկողմ հարաբերություններում, այն է, որ մենք փաստորեն արտաքին քաղաքական երկու տարբեր ուղղություններով սկսեցինք շարժվել։ Անկախությունից ի վեր, երկու հանրապետությունների անկախությունից ի վեր, մենք հստակ մի ուղղությամբ էինք գնում՝ դեպի Եվրոպա անդամակցությունը, Եվրոպայի խորհրդին, այնուհետև ասոցացման համաձայնագրի շուրջ բանակցությունները եւ այլն։ Ճիշտ է, Հայաստանը անդամակցում էր ԱՊՀ-ին եւ ՀԱՊԿ-ին, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, Վրաստանը դուրս եկավ ԱՊՀ-ից, ՀԱՊԿ-ին չէր անդամակցում, բայց եւ ձգտում է ՆԱՏՕ, բայց հիմա ամբողջությամբ մեր արտաքին քաղաքական ուղղությունները ոչ միայն շեղվել են, այլ լրիվ հակադիր ուղղությամբ են գնում։ Վրաստանը հստակ դեպի Եվրոպա, դեպի Արևմուտք, դեպի ՆԱՏՕ, մենք կարող ենք ունենալ երկու երկրների հատկապես տնտեսական տնտեսական առումով բնականաբար լուրջ խնդիրներ կան, հաշվի առնելով նաև մեր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի եւ առաջին տնտեսական գործընկերոջ վատ բարդ հարաբերությունները Վրաստանի հետ, հաշվի առնելով, որ վաղ մյուս օր, եթե Հայաստանը անդամակցի Մաքսային միությանը, չունենալով ընդհանուր սահման Մաքսային միության հետ, ամբողջ առևտրաշրջանառությունը կրկին Վրաստանի տարածքով, այդ առումով Վրաստանի դերը անգերագնահատելի է Հայաստանի համար, եւ իմ կարծիքով մեր պետությունը եւ ոչ միայն պետությունը, նաեւ հասարակությունը պետք է շատ լավ գիտակցեն, որ Վրաստանը անփոխարինելի գործընկեր եւ հարևան է Հայաստանի համար, եւ պետք է շատ ավելին անել Վրաստանի հետ հարաբերություն, մանավանդ հիմա, երբ որ մենք հակառակ ուղություններով ենք գնում։
Այստեղ ես ուզում եմ մեկ բան ավելացնել, նաև որը իմ կարծիքով շատ կարևոր է։ Նայեք, էլի ուզում եմ վերադառնալ Աստանային եւ այնտեղ հոգոցին, որ Սերժ Սարգսյանը հանեց, եւ նաեւ տեղաճությունից էր։ Նաեւ Նազարբայևի այդ նամակը եւ կարդաց։ Գիտեք, ես համոզված եմ, որ այդ նամակը կարդաց եւ նաեւ Ալիեվ այդ նամակը հղել էր, հաշվի առնելով մի շատ կարեւոր բան։ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանին ուզում են ծնկի բերել տնտեսապես եւ նրան դուրս թողնել բոլոր տարածաշրջանային տնտեսական եւ քաղաքական ծրագրերից։ Եվ քանի որ անգամ այս եվրասիական, այս մաքսային միությունն է համարվում այդպիսին, Ադրբեջանը ամեն ինչ անում է, որպիսի սրանել այս հարցում են Հայաստանին խոչընդոտի։ Հիմա վերադառնանք Կովկաս, անդր Կովկաս։ Տեսեք, կապող օղակը, որ Ադրբեջանն ու Թուրքիան ուզում են Հայաստանին ծնկի բերել տնտեսապես եւ քաղաքականապես, դա Վրաստանն է։ Հետևաբար, անկախ կարելի նշածից, որ իրոք մենք ընդհանրում ենք տարբեր մեր վեկտորները տարբեր ուղղություններով են, հենց այդ մի հարցը բավարար է, որպեսզի մենք հնարավորինս սերտացնենք հարաբերությունները Վրաստանի հետ։ Դա միշտ չէ, որ մեզ հաջողվելու է, որովհետեւ ինքը Վրաստանը շատ մեծ կախում ունի եւ Ադրբեջանից եւ Թուրքիայից, բայց միակ ճանապարհը հնարավորինս սերտացնելն է համագործակցությունը Վրաստանի հետ, որով հնարավոր կլինի խուսափել մեկ այլ բաժանարար գծից։ Մեր տարածաշրջանում առանց այն շատ բաժանարար գծեր կան, եւ այդ բաժանարար գծերը հիմնականում Հայաստանի շուրջ են, եւ եթե պատկերացնենք մի հատ էլ հյուսիսում լինի, դա Հայաստանի համար կունենա շատ վատ ազդեցություն։ Հետևաբար հենց այս իմաստով է կարևոր, եւ ես կարևորում եմ Հայաստանի եւ Վրաստանի իշխանությունների յուրաքանչյուր շփում բոլոր մակարդակներում։ Այո, մենք կարող ենք ասել, որ Սերժ Սարգսյանի այս այցն էլ գնաց պրոտոկոլային էր, բայց ես կարևորում եմ հենց ինքը շփումների արկայությունը չափազանց կարևոր է։ Եվ վերջի հարցին անդրադառնանք, էլի կապված Վրաստան հետ, այնպես ստացվեց, որ բոլորովին վերջերս թե Վրաստանում, օրերս Վրաստանում տեղ ունեցան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, Հայաստանում մի քիչ ավելի վաղ տեղ ունեցավ մասամբ, այդպես մասշտաբային չէր ինչպես Վրաստանում, եւ հետաքրքիր է համեմատել այդ ընտրությունների որակը։ Վերջերս նաեւ Freedom House-ը զեկույց հրապարակել ժողովրդավարացման մակարդակների վերաբերյալ, Վրաստանը առաջատարն էր ժողովրդավարության մակարդակով։ Մեր տարածաշրջանում բնականաբար Հայաստանի գերազանցում էր, եւ ի՞նչն է հետաքրքիր, Վրաստանում բավականին մրցունակ տեղական ինքնակառավարման ընտրությունները անցկացվեցին ի տարբերություն Հայաստանի։ Եվ Սահակաշվիլու կուսակցությունը, փաստացի, որը հիմա անդիմություն է, գրավեց երկրորդ տեղը, որը կարծում եմ հեռացած իշխանության համար բավականին լավ ցուցանիշ է։ Կարող ենք հիմա արձանագրել, որ Վրաստանը անշեղելիորեն ընդնանում է ժողովրդավարացման ճանապարհով, արդեն երկրորդ ընտրությունն է կարծես թե անցնում բավականին բարձր մակարդակի վրա։ Իհարկե ժամանակը ցույց կտա, թե Վրաստանը ինչքան է հաջողել ժողովրդավարացման իր ճանապարհին, բայց այն փաստը, որ Վրաստանում տեղի ունեցած վերջին ընտրությունները, նախագահական, դրանից առաջ խորհրդարանական, ինչպես տեղի ունեցան, ինչ արդյունքներ գրանցվեցին, ինչ անակնկալներ եղան, դրանից հետո պարտված կուսակցության եւ լիդերների շնորհավորանքը եւ ընտրությունների արդյունքի ընդունումը իհարկե որակապես տարբերվում էր այն ամենից, ինչ տեղի ունեցավ Հայաստանում։ Եվ հիմա վերջին այս տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, եթե նայենք, Վրաստանի 8 քաղաքներում, այդ թվում մայրաքաղաք Թբիլիսիում, երկրորդ փուլ է լինելու։ Երկրորդ փուլը արդեն շատ բանի մասին է խոսում, անկախ նրանից, ինչքան կխոսեն, կեղծվել են, չեն կեղծվել, չարաշահել են վարչական ռեսուրս եւ այլն, փաստն այն է, որ երկրորդ փուլի է հասել։ Մինչդեռ Հայաստանի դեպքում մենք շատ լավ իմանալով, թե ինչպիսի իրական հարաբերակցություն կա ուժերի, երբեք այդ պատկերը չի լինում, եւ թերևս միակ բացառությունը այս ընդրությունների ժամանակ Բավրայի դեպքներ, երբ որ հանրապետական ճգնացում չկարողացավ դառնալ։ Իդեպ Թաթուլը հետաքրքիր համեմատական էր անցկացրել այսօր Սյունյակ երկրել Հայաստան վրա։ Շատ կարճ ավարտում եմ։ Նայեք, ես արդեն կարող եմ համարձակվել եւ ասել, որ Վրաստանը այլևս հետխորհրդային տարածք չէ, հետխորհրդային երկիր չէ։
ոչ թե աշխարհագրական իմաստով, այլ զուտ հոգեբանական, չգիտեմ, աշխարհընկալման ընտրություններ անցկացնելու, կոռուպցիայի մակարդակի, ազատ արդարընտրությունների նշեցի, չգիտեմ, տնտեսական եւ քաղաքական մենաշնորների չափերի եւ այլն եւ այլն։ Նայեք, 15 միութենական հանրապետություններից վաղուց արդեն Բալթյան 3 հանրապետությունները, նույնիսկ լրագրողները հետ խորհրդային չեն ասում, այսինքն այդ կլիշեից ազատվել են։ Ես կարծում եմ, որ ժամանակն է նաև Վրաստանի համար այս տերմինը օգտագործվի, հետ խորհրդային։ Բացի Վրաստանից, հետ խորհրդային։ Վրաստանը եւ այսօր նաեւ ես ուզում եմ ինչ որտեղ նաեւ, այսպես ասեմ, բաների խմբերի բաժանեմ այս երկրները հետ խորհրդային։ Իհարկե առաջին խմբում միանշանակ Բալթյան երկրներն են, երկրորդ խմբում կարող եմ ասել միակը եւ գուցե Մոլդովան կարելի է դնել, դա երկրորդ խումն է Վրաստանի հետ միասին։ Ցավոք մենք, ես մեզ Հայաստանին դնում եմ երրորդ խմբում Ուկրաինայի եւ Կիրգիզիայի հետ, եւ իհարկե չորրորդ ամենաանհուսալի խումբը, որտեղ ավտորիտար եւ տոտալիտար համակարգ է, դա 4 միջինասիական հանրապետություններն են եւ մեր արևելյան հարևան Ադրբեջանը։ Հայաստանը ես դնում եմ այս զամբյուղում, այս երրորդ զամբյուղում։ Իհարկե մենք կարող ենք ասել, որ կիսաավտորիտարիզմը այնքան էլ սարսափելի բան չէ, կիսակարծրը ավտորիտարիզմ է, բայց խնդիրը նաեւ որ մենք կարծեք թե գնում ենք մեր կորը բացասական ուղղությամբ է գրում, եւ այստեղ է որ մտահոգիչ է, այստեղ է որ ասենք մենք ունենում ենք իշխանություն, որը չի վայելում ժողովրդի իշխանությունը, բայց ստանում է ասենք 67% քվե։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, այսօր այսքանը լրացում եմ, կհանդիպենք վաղ, ցտեսություն։